Իրանի դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ բավականին հստակ է։ Մենք աջակցում ենք Ադրբեջանի եւ Հայաստանի տարածքային ամբողջականությանը եւ դեմ ենք միջազգային սահմանների փոփոխությանը եւ առհասարակ տարածաշրջանում աշխարհակահաղական ցանկացած փոփոխության։ Այս մասին Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպան Մեհդի Սոբհանին ասել է SNN գործակալությանը տված հարցազրույց։ Տարածաշրջանում անվտանգությունն ու կայունությունը բխում են Իրանի շահերից եւ մենք պատրաստ ենք օգնել այդ ուղությամբ, նշել է դեսպանը, հիշեցնելով 3+3 ձևաչափով հարթակի մասին։ Ըստ դեսպանի, այդ հարթակը ԱԳ նախարարների մակարդակով հանդիպումն առաջին անգամ կայացել է Թեհրանում, հաջորդ հանդիպումը կկայանա առաջիկայում Թուրքիայում։